Բարի բոլորին, ստան օրիտ անդոն եւ այսօր մենք Clash Royale ենք խաղալու։ Ինչպես տեսակ, ես 12 անգամ իսպիտանյան գրել եմ փոքր, հիմա սունդուկը կբացենք, միջ այդ մի երկու հատ բոյնենք։ Վերջում գրեցի այս տղուն, ինքն էլ էր մոտավորապես իմ տակտիկով խաղում։ Գրեցի, գրվել եմ այս տղուն, գրել եմ այս տղուն ու սրան։ Եկեք առաջինը բրդկով այս գրածս բոյնենք։ Ոյ, բաժանիցը չէ։ Смотреть. Ինձ մոտ պուշկա էր դեպքում իսնաժենյան։ Ես հերուս գցում եմ գոնչային, ինքը իր ատակ են անում խոգով։ Խոգով իր ատակ են անում։ Բաշնես տալիս եմ իրան ես։ Ջարդում եմ բաշնեն։ Հիմա ինքը օթխվող բան չունի, իր մոտ մենակ մեգա միլիոններ օթխվում, այմա նոր 15 դար։ Ես այն կողմից գցեցի բաներին, սկելետիկներին, հիմա ալա որ ինքը բրիվնոնագլորեն է ստացվեց, քիչ արագացնենք, ստե ինքը փորձում է դրոշկա եթե չի կարանում, ես ֆայրբոլ եմ անում, մեգա միլիոնին եմ սպանում, ինքը մեգա միլիոն է սպանում, սենց իրա բաշնայի վրա նույնա քիչ կյանք, կլադվիշան գցում եմ չի թվում, գոնչային եմ գցում, գոնչայի դեմ պուշկա դնում, հետո պուշկին ջարդում եմ մեգա միլիոնով ու սա։ Դե հետաքրքիր բոյեր չեն, սաղ էլ հեշտ եմ սաղ գրեմ։ Այդ գրավելուն է ես իմ մեղքումն էի մեջ շատ սխալ խաղացի դրա համար գրվա։ Եկեք լավ սունդուկ ավելի լավ բացենք։ Так, մեջը կարա լինի մի հատ էպիկ, եթե էպիկը շուտ տվեց, օ 4 կարտ։ Քարի եկա обычный, տեսլա вообще ինձ պետք չի, вообще ինձ պետք չի։ Այ, ֆանն է պետք։ Գոնե իմա սկիլետիկներ տալի։ Այ դոնի բից, լավ չի։ Այս դե 10 հատ գրել էի, ուղղակի ուզեցա իր հետ բացենք։ Է բացեցինք։ Այ կազը փոստեց 100-ից գահի կազը փողնում ես, քանի օր մագազինումս չի բերում։ Լեգենդա։ Բացենք էպիչսկի սունդուկ։ Փորձենք լավ եկեք բացենք, ինձ սկիլետիկներն է պետք տնանք տան։ Շար։ Յադ չտվեց աշտի սկիլետիկ։ Гоблинский бочка, да, 4. Гоблинский бочка, ядный կարամ համարյա, հա էլ ядный կարամ 4 սարքեմ, ուժը համրեսաղ էպիկներից կարամ 4 սարքեմ, լավ այսօր այսքանը կհանդիպենք։